ես այսօր չեմ ուզում ասել, ոչ մի բան, ոչ քաղաքական թեմայով, ոչ ընդհանրապես դրող իրավիճակին կապված, ամեն ինչ բարձավ դիտակով անիքոնը, հողատու դավաճան դուրս։ Մենք իր այդ խնդիր, ես այս պահին իրար ասելու բանը չի անգամ լսել ոք ես։ Ես դիմում եմ մեր ժողովրդին, իմ ոչը, իմ նման շարքային քաղաքացիներին, ոչ քաղաքական գործիչներին, ոչ մարդկանց, ովքեր շատ շատ են երևում քաղաքական դաշտում, ոչ մեկին չեմ ուզում դիմել, որտեղ այս ժողովուրդը բոլորին տեսել է, բոլորին գիտի, բոլորին ճանաչում է։ Ժողովուրդ ջան, մեզանից եք ախված, ինձանից ու ձեզանից, այն բոլոր շարքային քաղաքացիներից, ովքեր հիմա ինձ լսում են, խնդրում եմ ձեզ, իմ սիրելի հայ ժողովուրդ, բոլորդ մի մարդի նման պիտի ոտնկանգնեք, բոլորդ պիտի լինեք այստեղ։ Ես սովորական շարքային քաղաքացի եմ, ես քաղաքական գործիչ չեմ, ես ոչ մի կուսակցության կամ խմբավորման ներկայացուցիչ չեմ, ես մարդ եմ, հայ մարդ եմ, ես այսօր կանգնած եմ այստեղ, ես այսօր գործադուլ եմ հայտարարել, որովհետև այսօր աշխատանքից եմ եկել, հայտարարել եմ գործադուլ, և ինձ թվում է բոլորդ կարող եք այդ քայլը կատարել, հիմա ձեզ, հիմա ինձ վաղ աշխատանքից կհեռացնեն, թե հիմա ինձ վաղը կասեն ապրես, լավ ես արել, դա ինձ համար միևնույն է, այսօր եթե դուք մտածում եք, որ աշխատանք կկործնեք կամ գումար, ես տարիների ընթացքում եւ աշխատանք եմ կործրել եւ գումար, բայց մտածել եմ, որ հայրենիքի համար պայքարը առաջնայինն է, եթե դուք այսօր մտածում եք, որ միևնույն է, արդյունք չկա, մեկ այդ հողորը տվելա, մեկ այսայինը, հազար ու մի արգումենտ եք բերում, ժողովուրդ ջան, ձեր ցավը տանեմ, եկեք կանգնեք ստեղ, եկեք կանգնեք ստեղ մի 100,000-ով ու տեսնենք արդյունք չի լինի, հաստատ լինելու է արդյունք, որովհետև մենք այսօր արդեն ամեն անգամ ենք ասում, սա արդեն վերջն է, Արցախ հանձնելուց հետո ասեցինք, սա արդեն վերջն է, հիմա ասում ենք յուղերին, ասում ենք, սա արդեն վերջն է, ու մարդիկ մի տեսակ, որ այնքան ենք ասել, սա արդեն վերջն է, մարդիկ մի տեսակ արդեն հեգնանքով են դրան վերաբերվում, անտարբեր են վերաբերվում, բայց անկեղծ եմ ասում, իրոք վերջն է, իրոք էլ հետ գնալու տեղ չունեն, էլ նահանջի տեղ չունեն, սիրելի ժողովուրդ, հիմա իմ գոչը վերաբերվում է բոլոր նրանց, ովքեր հիմա ինձ լսում են ու տեսնում են, ժողովուրդ ջան, ումբոր միևնույն է, որ Արցախը հանձնվեց, ու միևնույն է 4 յուղերի ճակատագիրը, ու համար միևնույն է, թե վաղ ինչ կլինի մի բուր հողի հետ, իրենք կարող են ստեն տանը ու սենց թամաշա, ու կնդի որպես, տեսնեն, ու սկսեն քննադատել, ով ոնց խոսեց, ով ոնց բարեց, ով ոնց երկեց, բայց այն բոլոր մարդիկ, ում սիրտը ցավում է, ով որ հասկանում այս վիճակի ստեն, փոխվերգական վիճակ, ով վիճակի մեջ գտնվելու մեր այս իրավիճակը, ես խնդրում եմ, եկեք կանգնեք այստեղ, կամ ազգային արժեքների պաշտպանության կամ նախաձեռնությունը մի օրվա ակցիա չի անում, մի ժամվա ակցիա չի անում, մենք հայտարարել ենք շարունակական պայքար, մենք հայտարարել ենք պայքար, որ ամեն օր լինելու ենք ստեղ, ամեն օր անելու ենք ամեն ինչ, ամեն տեսակի գործողություն, չենք դադարելու, մի վայրկյան չենք զիջելու, ոչինչ չենք զիջելու, եթե մենք այս մեր պայքարի դաշտը չզիջենք, ժողովուրդ ջան, հողերը չենք զիջել, ես ուղղակի խնդրում եմ բոլորին, եկեք կանգնեք այստեղ միասին պայքարենք, ուրիշ ոչ մի բան միարեք, միայն եկեք կանգնեք այստեղ, բոլորիս կանգնելը, 100,000 մարդու կանգնելը ցույց է տալիս, որ մենք դեմ ենք, երբ որ մենք գալիս ենք այդ 20-30 հոգով, այնտեղից ասում են, դե ես կամ մի բուր իմ վեցակի մարդ է դեր իրացվում, հողու կինով ապարի դեր դելում, ժողովուրդ ջան, գոնե, մեն ժողովրդի կեսը պիտի գա, գոնե 50%-ս պիտի այստեղ լինենք, որ հասկանան, որ մենք դեմ ենք, եթե մենք չենք գալիս, նշանակում է, որ ամեն ինչ օքեյ է, դե հանձնեցին, թեզա, մի 4 գյուղ էլ հանձնենք, էլի կհանձնենք, մի քիչ էլ կհանձնենք, ժողովուրդ ջան, շատ չի երկարացնեմ, էլի բոլորին սպասում ենք այստեղ, եկեք կանգնեք մեր ողքի, ուղղակի կանգնեք, ոչինչ ձեզանից չի պահանջվում, ոչ մի բան, պարզապես եկեք կանգնեք, որովհետև դուք անհամաձայնությունը ցույց ես տալիս քո ներկայությամբ, երբ որ Նիկոլ Փաշինյանը, ես մի բանն եմ ասեմ, երբ որ Նիկոլ Փաշինյանը
տեղին ու անտեղին ամեն անգամ շահարկում է ժողովուրդ, ժողովուրդ, ամեն անգամ վկայակոչում է ճորտին։ Տեսել եք մի ինտերվյու, որ ինքը ժողովրդի անունը չկա, ժողովուրդն է պահանջում, ժողովուրդն է ասում, ես ժողովրդի կողմից եմ ընտրված, եւ այլն, եւ այլն։ Ժողովուրդ ջան, հիմա դու քուրտանը նստած ասում եք, չէ դժգոհեմ, չէ, չենք ուզում մի բոլի, բայց այստեղ մարդ չկա կանգնած, սա նշանակում է ժողովրդի կամ արտահայտություն չէ կա։ Ինքի կանգնեք, որ ցույց տանք, որ ժողովուրդը դպետ որ այդքան ասպես, երբ որ ժողովուրդը ասի, ես կկանգնեմ գնդակահարության պատի տակ, եթե ժողովուրդը ասի գնացեք, մենք կգնանք։ Ժողովուրդ ջան, ինքի կանգնեք, ասենք, թող գնա, հա, ինքը դրան ա սպասում, ամեն անգամ դա վկայակոչվա, չէ, ամեն անգամ շեշտում ա, ժողովուրդը երբ որ ասի, մենք կգնանք, ինքի կանգնենք, ժողովուրդ ջան, կանգնենք, ասենք, գնա, գնա, բայ, այսօր եկել ենք բոլորս, որ դրա ձեռքը բռնենք, եկեք, այսինք ձեռքը բռնենք, ձեռնաշղթաները հագցնենք ու հաջողություն, կանգ, համակամբում հաղթանակ, եկեք անենք, կանգ,